Պարոն Համբուրյան, շնորհակալություն, որ ընդունեցիք մեր հրավերը, մի քանի հարցեր ունենք ձեզ, մասնավորապես դուք բավականին ակտիվ մասնակցում եք այսպես փողոցային պայքարին, պահանջելով գործող իշխանության հրաժարականի, նաև նպատակ ունենալով կանխել այն բոլոր փաստաթղթերի ստորագրումը, որը Փաշինյանը իրականացնում է կամ պատրաստվում է իրականացնել։ Երեք Սոչիում եռակողմ հանդիպում եղավ, շատերի նկատմամբ հերթական ոչ այլնպաստ հանդիպումներ, հերթական ոչ այլնպաստ հայտարարության ստորագրումներ, խոսվեց գերիների մասին, խոսվեց սահմանազատման սահմանագծման մասին, բայց դրանք պարզապես զրույցներ էին, պարզապես սահմանազատումն ու սահմանագծումը շատ արագ իրականացվել են, բայց ռազմագերիների անհապաղ վերադարձի մասին, Արցախի հարցի մասին, որևէ այդ հրապարակված հայտարարությունը, որը վերջնականապես իրենք պատրաստվում են ստորագրել կամ ստորագրեցին, որևէ կետ չկար դրանց հետ կապված։ Խնդրեմ ձեր դիտարկումները։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Նախ եւ առաջ ուզում եմ անպայման շեշտել, որ բոլոր կարևորագույն հարցերը կրկնում եմ, ինչպես նախկինում, այնպես էլ հիմա լինելու են ժողովրդի մեջքի ետևում։ Ժողովուրդը միայն իմանալու է այդ մասին այն ժամանակ, երբ արհավիրքը, երբ այդ ազգակործան, ազգադավ ծրագրերը իրականանան եւ կյանքի կոչվեն, որը կարող է շատ անդառնալի հետևանքներ ունենալ մեր համար։ Մեր ակտիվ փողոցային պայքարի հենց նպատակը առաջնահերթ դրա կանխումն է։ Մինչ օրս մենք ամեն օր կատարում ենք զանգվածային տարբեր բողոքի ակցիաներ, նաև հավաքներ, ուզում եմ օգտվելով առիթից նաև շեշտել եւ հրավիրել բոլոր մտահոգ մեր Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին այսօր ժամը 16:00 Հանրապետության հրապարակում բոլորս ոտքի կանգնենք եւ ոչ ասենք ժողովրդի ետևում այս ազգադավ ծրագրերի փաստաթղթերի ստորագրմանը։ Պիտի նշեմ, որ պայքարը ինքն իրենից ներկայացնում է այնպիսի մի պայքար, որը արդեն ակնհայտորեն բոլորի համար, չգիտեմ, ի զարմանս ինձ, որոշ ուժերի, որոշ մարդկանց կողմից դիտարկվում է որպես ինչ-որ չափով անհասկանալի կամ ինչ-որ մոտեցումներով անհասկանալի։ Ուզում եմ օգտվելով առիթից շեշտեմ, որ որևիցե քաղաքական նպատակներ գոյություն չունեն։ Բոլորը խոնարհել են իրենց կուսակցական դրոշները, բոլորը միացել են։ Խնդրում եմ նաև ժողովրդին միանալ եւ միահամուռ ջանքերով փորձել կանգնացնել այս ամենը, որը կրկնում եմ, շատ անդառնալի հետևանքներ կարող է ունենալ ժողովրդի համար։ Բայց տեսեք, իրենք չեն կաշկանդում բիրտուշեք իրավունք ոստիկանները բերմանը, երեք ծեզել չեք ասում, իհարկե ձեզ Արազագաբյանին, ցուցարարներին, այսինքն ըստ էության որևէ անհնազանդության ակցիան այսպես տապալվելու է, որովհետև ոստիկանները շատ արագ գործի են անցնում եւ անմիջապես այսպես կազմակերպիչներին բերման են ենթարկում, փորձելով այսպես ցրել այն մթնոլորտի եւ ցույցը, որը կարող է աճել եւ շատանալ մարդիկ ավելի շատ։ Շատ ճիշտ նկատեցիք։ Իշխանության մտավախությունը ակնհայտ է, բիրտուշ կիրառելու մասով կուզեմ նաեւ մի երկու բառով անդրադառնալ։ Մեզ շատ հաճախ շատ քաղաքացիներ թե Facebook-ով, թե հավաքների ընթացքում ասում են ինչի չեք կտրուկ գործողությունների գնում, ինչի չեք մենք ուզում եմ անպայման շեշտել, որ ամեն ինչ անում ենք ըստ մեր եղած մարդկային քանակի ռեսուրսի։ Մենք դեռ կտրուկ գործողություն չենք արել, բայց բոլորը տեսնում են, թե ինչպիսի գործոններ, ինչպիսի վարչական լծակներ են կիրառվում մեր նկատմամբ։ Հիմա պատկերացրեք մի տեսարան, երբ որ հանգիստ մի քանի խաղաղ ցուցարար կանգնած են Սախարովի հրապարակում եւ փորձում են իրենց սահմանադրական իրավունքով վերապահված իրավունքները ներկայացնել։ Ընդամենը վայրկյաններ անց մեզ մոտիկացան ոստիկանության աշխատակիցները, ուզում եմ անպայման կրկնել, առանց ներկայանալու, առանց որևիցե հորդորի, շատ բիրտ ուժ կիրառելով, անհամաչափ ուժ կիրառելով բերման ենթարկեցին բոլոր հավաքի մասնակիցներին, հանձինս պարոն Արա Զորաբյանին, որի հանդեպ ասում եմ, գոնե կարելի էր հարգալից վերաբերմունք ցուցաբերել իր իրավագիտության իմացության աստիճանի չափով, որը չի արվել, բացի չանելուց էլ նաև բազմաթիվ խախտումներ եղան ոստիկանության բաժանմունքում, որտեղ բազմաթիվ փաստաթղթերով փորձում էին ինչ-որ շինծու բաներ սարքել, որը ի շնորհիվ փաստաբանական մեծ ջանքերի, մեծ խմբի ջանքերի, նաև մարդու իրավունքների պաշտպանի գրասենյակի ձախողվեց։ Բայց չէ՞ որ իրենք շարունակելու են այսպես, հա, եւ տեսեք, երեք գնացին, իմիջիայլոց երեք հենց ցույցի ժամանակ կարծեմ Նայել Հովիկյանը, չէ, ասաց, որ իր ծանոթներից ռուս պաշտոնյաներից մեկը ասել է, որ Փաշինյանը վախենում է Հայաստանում հեղափոխությունից,
Դրա համար կարծեմ խուսափել է ստորագրել նոր հայտարարություն, բայց պարտադրվելու է եւ վաղտեր ստորագրվելու է ինչպես կանգնեցնել, հա, այս ընթացքը։ Կանգնեցնելը միայն մեկ ձև է, ժողովուրդը պետք է ոտքի կանգնի, դուրս գա փողոց եւ կանգնեցնի։ Ուզում եմ շեշտել, որպեսզի մեր հայրենակիցները իմանան, այն հայրենակիցները, որոնք համաձայն չեն այսօրվա ներկայիս իշխանությունների մոտեցումներին, օրակարգին եւ ազգակործան ծրագրերին, ընդամենը կա մեկ ծրագիր, փողոցից եկած իշխանությանը պետք է փողոցով հանել։ Ուրիշ տարբերակ այլ ընտրանք ես չեմ տեսնում։ Մեզ նաեւ շատ հաճախ դիմում են, ասում են ինչի հրաժարական չեք պահանջում։ Ուզում եմ հիշեցնել, 17 կուսակցություններ բոլորով միասին պահանջում էին։ Մոտ 1 տարիա պահանջում են եւ ինչ հրաժարական տվեց։ Իհարկե ոչ։ Դուք եք պահանջում եք հաստատությունը հրապարակի, ինքը Մասուրիսին ասած ինչ հաստատություն է պատրաստում ստորագրել, 3-1-ն է հաստատի ստորագրել է ու ինչ։ Դա բոլոր փաստաթղթերը չի ներկայացրել ինքը, ընդամենը դա հանդիպումից հայտարարություն էր։ Հա, բայց չէ՞ որ միևնույնն է ցույց չի տալիս։ Այսինքն ասել միայն փաստաթուղթ ցույց եք, լավ։ Ասել միայն չէ, նաև փաստաթուղթ պահանջել ինքն իրենից ուրիշ բնույթի քարոզչական մեխանիզմ է պարունակում։ Մենք ուզում ենք նույն Փաշինյանի աջակիցներին ցույց տալ, որ տեսեք, ձեր առաջնորդը վախենում է անգամ ցույց տալ իր ժողովրդին, իր հպարտ քաղաքացիներին իր անելիքների հաջորդականությունը։ Ստորագրում է եւ ինչպես նոյեմբերի 9-ին ստորագրեց գիշերը եւ հետո ուղարկի մեկ շաբաթ այսպես չլինելով հանրային տարածքներում կարողացավ այսպես դուրս բռնել իրավիճակից, ստորագրի նաեւ այս անգամ, ստորագրելու են հաջորդ անգամ եւ հետո նորից 5-10 օր կլինի ընդհատակում, հետո նորից դուրս կգա փողոց, ճիշտ է, քարապատված, հայրապատված անվտանգության աշխատակիցները կշրջի, զրահապատ մեքենաներով, բայց դրանից հայրենիքի կործանումը այսպես չի կանգնում, ընթացքը գնում է եւ Շատ ճիշտ եք, սակայն հայրենիքի կործանումը նույն հայրենիքի քաղաքացիների հասարակության հանրության ձեռքերում է։ Եթե հանրությունը պետք է բարձրանա։ Շատ լավ դիտի, որ Նիկոլ Փաշինյանը իր թիկունքի հետևում է ստորագրելու ցանկացած փաստաթուղթ, որը կտրվի սեղանին։ Դա Փաշինյանի ընտրողի դա նորություն չի, ոչ Փաշինյանի ընտրողի, ոչ էլ չընտրողի համար։ Հետևաբար պահանջել միայն փաստաթուղթի հրապարակում, լավ հրապարակից, հաջորդ քայլերը որոնք են դիտելու։ Հաջորդ մեր քայլերը ամենագերնպատակը դա մարդկային ռեսուրսի համախմբումն է։ Մարդկային ռեսուրսի, որպեսզի իմանանք այդ ռեսուրսով, որ հաջորդական քայլերի հերթականությունը։ Մենք նույնպես ասում եմ, բոլորս քաջատեղյակ ենք, գիտենք, նույն կարծիքն ունենք, որ գիտենք մեր մեջքի ետևում անելու են, փորձում են անեն, եթե մենք չկանգնեցնենք, բայց կանգնեցնելու համար կրկնում եմ, պետք է ունենալ հնարավորին ռեսուրս, որպեսզի կարողանանք դա անել։ Ուզում եմ նաև շեշտել, որ մենք կենտրոնացել ենք, նաև շատ ցավալի է, որ մենք կենտրոնանում ենք միայն Փաշինյանի վրա։ Եկեք չմոռանանք, որ սահմանադրությամբ Հայաստանի տարածքային ամբողջականությունը դա նաև անմիջական նախագահի պարտականությունն է, որը ասում եմ, ինքը բաժանորդ անհասանելի է վիճակում է կամ գտնվում է ռադիոծածկույթից դուրս։ Մենք երթերի ընթացքում նաև եղել է, գնացել ենք նախագահական նստավայր, փորձել ենք իրեն զարթեցնել, կոչ անել, որ զարթնի իր հայրենիքը, այն սահմանները, որ դու պիտի պարտավոր ես պաշտպանել, օրորի նվազում են։ Հետո ինչ դրանից Արմեն Սարգսյանը ամսվա տվյալով 20 օր արտերկում է 10 օր լավագույն դեպքում Հայաստանում։ Հայաստանում եղած ժամանակ է, երբ որ հետևում են օրինակ նախագահականի պաշտոնական լրահոսին, Արմեն Սարգսյանը ընդունեց այս դեսպանին, այն դեսպանին, հարցազրույց տվեց այս համաշխարհային մամուլին, նրան, եւ ըստ էության Արմեն Սարգսյանի համար մի ուրիշ աշխարհ է։ Հայաստանում ամեն ինչ շատ լավ է, ինքը շատ հայտնի խոսք չէ, ինքը հմեկի իրականության մեջ է գտնվում։ Հետևաբար Արմեն Սարգսյանից ինչ է պահանջում։ Արմեն Սարգսյանից պահանջում ենք սթափվել, արթնանալ եւ լրջանալ եւ ի վերջո արդեն անցնել իր բուն գործողությունների, պարտականությունների, որը ինքը չի անում։ Փորձում ենք անել հնարավորին մեր ռեսուրսներով։ Նաեւ ասեմ, որ այդ ամեն մի փորձը իր հետևից մեզ ավելացնում է համախոհներ։ Մարդիկ տեսնում են, գալիս միանում են եւ կրկնում եմ, Զավեշտալին գիտեք, որ նա վերջերս եմ նկատել, որ կոնկրետ ազատագրական շարժումին այսքան ժամանակ ստեղծված օրվանից ավելի շատ վնաս չեն հասցրել իշխանական աջակիցները, որքան ներկայիս ընդդիմության աջակիցները։ Տարօրինակ ու անհասկանալի է։
որովհետև նույն ընդդիմությունը, խորհրդարանական ընդդիմությունը լսումներ կազմակերպեց ազգային ժողովում եւ ազատագրական շարժումը այնտեղ է եւ բարձրաձայնել իր տեսակետը։ Խորհրդարանական ընդդիմությունը առաջիններից է, որ եկավ փողոց եւ հենց Արսիկ Մինասյանն ասաց. մեր մանդատները ձերն են, դուք մենք պատրաստ ենք ձեզ հետ գնալ մինչեւ վերջ։ Նույն խորհրդարանական ընդդիմությունը ազատագրական շարժմանը ասաց, որ այստեղ ինչպես դուք ասացիք, կուսակցական պատկանելիությունը դրվում է մի կողմ, եթե սեղանին դրված է հայրենիքի փրկության հարցը։ Այնպես որ չի կարելի քննադատել ընդդիմությանը։ Ընդդիմության որոշ ներկայացուցիչներին։ Բոլորին չեն քննարկում միանշանակ։ Հավաքների ազատագրական շարժման որոշ ներկայացուցիչներ իրենց այդպես չփարեցին կամ որպեսզի մարդկանց հարթակ չտրամադրեցին, որպեսզի նույն ընդդիմության որոշակի ներկայացուցիչներ Ընդունում եմ, գուցե կարող է նաև լինեն անցանկալի մարդիկ, բայց եկեք չմոռանանք, որ ազատագրական շարժումը առաջին օրվանից հայտարարել է, որ մենք բաց ենք բոլորի համար, ով համակարծիք է տվյալ գաղափարի օրակարգի շուրջ։ Մենք առանց սահմանափակումների եւս մեկ անգամ կոչ ենք անում, հորդորում ենք բոլոր այն քաղաքացիները, բոլոր այն քաղաքական գործիչները, ուժերը, հասարակական կազմակերպությունները, որոնք գտնում են, որ Հայաստանը գտնվում է ծանր վիճակում, որոնք ուզում են օր առաջ կանխել ազգակործան երկրորդ փաստաթղթի ստորագրումը, հորդորում են բոլորին միանալ հանրապետության հրապարակում եւ բողոքի տարբեր ակցիաների իրականացմանը։ Պարոն Մարկոսյան, տեսեք, ըստ էության կա մի թեզ, որը ընդդիմությունը ամբողջությամբ կիսում է, չգիտեմ, ազատագրական շարժում, խորհրդարանական ընդդիմություն, փողոցի իրական ընդդիմություն, Նիկոլ Փաշինյանի եւ նրա վարչակազմի անհապաղ հեռացումը, որովհետեւ սա հանգեցնում է հայրենիքի պետականության պետության կորստի, մենք մեր երկրի ներսում երևակայում ենք ուղղակի իշխանու կողմից։ Պահանջը այդհանդերձ չեք կարծում, որ պետք է ճիշտ ձևակերպել։ Փաշինյանը երբևէ չի կաշկանդվելու, որ հրապարակի ցանկացած փաստաթուղթ, որ ինքը պատրաստում է ստորագրել, որովհետև ըստ էության ինքը տեսնում է, որ ինքը ստորագրում է եւ այդ ամենը անպատիժ է մնում։ Հետևաբար, եթե ստորագրեց, շատ կարևոր է կամ եթե հրապարակեց թե ինչ ստորագրել, շատ կարևոր է հասկանալ ընդդիմությունը ինչ է անելու այս դեպքում, ազատագրական շարժումը ինչ է անելու այս դեպքում եւ արդյոք տեղին է միայն պահանջել փաստաթղթերի հրապարակում։ Չպետք է արդյոք դնել, որ միայն հայերիտերը դուք ասում եք նրանք պետք է հեռանան, բայց հրապարակել թե ինչ եք ստորագրելու։ Ինչ է փոխվել հրապարակել։ Տեսեք, մենք ֆիքսվել ենք ստորագրելու փաստաթղթի միայն ցուցադրման վրա, բայց ազատագրական շարժումը բազմաթիվ այլ հարցեր են նաև առաջ քաշել, բացի ստորագրվող փաստաթղթից։ Իրականում ստորագրվող փաստաթուղթը բոլորս էլ գիտենք, որ մեզ հանրությանը չի ներկայացվելու ամբողջական այն փաթեթը։ Դա հասկանում ենք, բայց ասում եմ, բավականին մարդիկ, նաև հենց Նիկոլ Փաշինյանի աջակիցները, տեսնելով, որ իրենց վարչապետը, իրենց սիրելի դուխով վարչապետը հրաժարվում է ներկայացնել այս փաստաթղթից, արդեն իսկ ստիպում է այդ մարդկանց ավելի սթափ, ավելի լուրջ մտածել։ Ոմանց էլ նաև ասում եմ, ներգրավել մեր շարքերի մեջ, գալիս եւ միանում են։ Բազմաթիվ մարդիկ կան, որոնք ամեն մի այդպիսի նման ակցիա, ասում եմ, իր հետևից որոշակի քանակությամբ մեծ համախոհներ է բերում, որը ասում եմ, վնաս չէ ոչ մեկին, դա օգուտ է միայն Հայաստանի Հանրապետությանը։ Փաստաթղթերի հրապարակումից բացի նաև ասեմ ձեզ, ասում եք ինչ որ կտրուկ գործողություններ։ Ուզում եմ կրկնել, նայեք կտրուկ գործողություններ անում ենք։ Այնպես չի, որ միայն փողոցում խոսում ենք։ Փորձում ենք անել, կատվածահար ենք անում մետրոն, կատվածահար ենք փորձում անել փողոցները։ Որոշ դեպքերում ստացվում է, օրինակ երեք էլ չստացվեց ոստիկանության ապօրինի գործողությունների պատճառով։ Անում ենք հնարավորինս, որպեսզի մարդիկ զարթնեն։ Ու մեր կարգախոսը քայլելու ընթացքում ազգ զարթնի, մենք իզուր չենք խոսում այդ մասին։ Շատ հաճախ կոչերով հորդորներով ազգ զարթնի, սթափվի, որովհետև գիտակցում ենք, որ վտանգի առաջ են կայնած, բայց նաև մենք քաջ գիտակցում ենք, որ այդ ամենը անելու համար մեզ պետք է հնարավորություն եւ մարդկային ռեսուրս։ Պետք է այն մարդը, որը տունը նստած չզլանում է դուրս գա փողոց իր կարծիքը ասի, զլանում է դուրս գա պաշտպանի իր հայրենիքը, իր մի մետր քառակուսի հողատարածքը, որի վրա անգամ ինքն է կանգնած այդ պահին, մենք փորձում ենք այդ մարդկանց ներգրավել շարժման մեջ։ Ասում եմ, ստացվում է, որոշ դեպքերում էլ նաև շատ լավ է ստացվում։ Երեկվա ոստիկանության մոտեցումներից մենք կրկին անգամ համոզվում ենք, որ այո, մենք ճիշտ ուղղության վրա ենք, կա մտավախություն, լուրջ մտավախություն, որովհետև բացառիկ երևույթներից է, երբ որ ոստիկանները առանց ներկայանալու, մեքենայից իջնելով, միանգամից բիրտ ուժ կիրառելով
քաղաքացուն մարդկանց տանում են ոստիկանության բաժանմունքներ։ Այդքանն էլ հերիք չի, այնտեղ էլ փորձում են փաստաթղթերի կեղծումով տարբեր ապօրինի շինց ու գործեր հարուցել, որի համար ուզում եմ շեշտել նաև հորդորել Հայաստանի Հանրապետության ոստիկանության։ Երեկվա կատարված անպատիժ չի մնալու։ Արդեն պարոն Արա Զորաբյանը այդ մասին խոսել է, որ երկուշաբթի օրը քրեական գործ պետք է հարուցվի, հաղորդում ենք ներկայացնելու ոստիկանության աշխատակիցների ապօրինի գործողությունների առթիվ։ Նաև եթե հնարավոր է, եթե իրենց մեջ կան իսկապես այնպիսի մարդիկ, որոնք խոսքը վերաբերում է ոստիկանության ղեկավարական կազմին, որոնք հասկացել են, որ շատ սխալ եւ ապօրինի հանցագործություններ են կիրառել մարդկանց նկատմամբ, թող բարի լինեն հենց այսօր, մինչև գոնե երկու շաբթի ժամանակ ունեն, պաշտոնապես ներողություն խնդրեն այդ մարդկանցից, որոնց հանդեպ իրենք շատ ապօրինի, շատ հանցավոր մոտեցումներ են ցուցաբերել։ Միանշանակ չի փոխվելու, որովհետև կրկնում եմ, ոչ մեկ անպատիժ չի մնալու։ Սա նաև նույնպիսի հայրենիքի փրկության մասնիկակազմում երկրի իրավապահ մարմիններին սթափեցնելը, որպեսզի, չգիտես ինչի, Հայաստանում արդեն մի բան ասոցվածվել իմ համար։ Գոյություն ունի ոստիկանության երկու տեսակի մարդ՝ կարմիր բերետավորներ եւ ոստիկաններ։ Կարմիր բերետավորները իրենց չգիտեմ ինչի են ժողովրդի հանդեպ այդքան ատելությամբ լցված, որոշ մարդիկ, կան մեջները նորմալ մարդիկ, բայց մեծամասամբ հենց հրահանգը ստանալու պես այդ մարդիկ կարծես թե ոչ թե Հայաստանի Հանրապետությանն են ծառայում, օրինակ երեք իրենք ակնհայտորեն ծառայեցին Ադրբեջանին, որտեղ երեկվա մեր փողոց փակելու եւ կոչերը հորդորները ուղղված էր ընդամենը Ադրբեջանի դեմ։ Հայաստանում Ադրբեջանի դեմ պայքարելը դարձել է, կրկնում եմ, վարչական պատասխանատվության ենթարկվելու արարք։ Պատկերացրեք մի երևույթ, երբ որ քաղաքացին դուրս է գալի փողոց, ընդամենը ասում է. պահպանենք մեր Հայաստանի տարածքային ամբողջականությունը, աջակցեք մեր Սյունիքում կանգնած զինվորին, սպառազինեք նորմալ, փողոցում արդեն ձմեռ է, ցելոֆոնի տակ գտնվող զինվորներին նորմալ կահավորում տվեք, որպեսզի կարողանան սահման պահել։ Հազար ու մի այդպիսի հարցեր ու եւ դա այդ ամենը անելու համար Հայաստանի քաղաքացին ենթարկվում է վարչական պատասխանատվության։ Ոստիկանության բաժինում էլ դա փորձվում է ինչ-որ ավելի շատ վարչականից դեպի քրեական։ Դա հասկանում եք արդեն իրոք ժամանակն է, որ յուրաքանչյուր քաղաքացի զարթնի եւ դուրս գա, ասի լավ, հերիքա, բավական է։ Եվ այսպես է, Սյունիքը այո, այսօր Սյունիքը փորձում են կտրել ամբողջությամբ Հայաստանից եւ հերիք չի այն օրը երեք Արցախն էր, այսօր Սյունիքը, վաղը լինելու է Գեղարքունիքը, վաղը լինելու է Արարատի մարզը, Տավուշի մարզը, արդեն կանանց Տավուշի հետ կապված խոսում են, դե ադրբեջանական անկլավներ, դե էստեն, ըստ էության Փաշինյանն ասաց, որ Ադրբեջանի պետք է ճանապարհ տրվի Թուրքիայի հետ կապող, ճանապարհ, բայց Ադրբեջանն ու Թուրքիան հստակ են իրենց հայտարարություններում, իրենք միջանցք են ուզում։ Ինչպես կանգնեցնել այս։ Կանգնեցնել միայն Փաշինյանի օր առաջ հեռացումով։ Ուրիշ տարբերակ չկա դա կանգնեցնելու։ Երբ որ ասում են եռակողմ բանակցություններ են տեղի ունենում, ես դա չեմ համարում եռակողմ։ Ես այնտեղ տենում եմ երկկողմ Հայաստան, երկկողմ բանակցություններ։ Ռուսաստան եւ Ադրբեջան, Հայաստանի շահերը իրական ներկայացնող անձնավորություն այնտեղ չկար։ Նախ եւ առաջ Նիկոլ Փաշինյանի ամենաառաջնային խնդիրներից, որպեսզի հանրությունը տեսներ, որ Հայաստանը այնտեղ ներկայացնող մարդ կա, նա պետք է առաջնահերթ գերիների հարցը բարձրացնել։ Անկամ կարող էր իր ազգի զավակների համար, որ իր հանրապետությունը պաշտպանելու ընթացքում գերեվարվել են, նա անգամ կարող էր չմասնակցել այդ նիստին, պահանջելով միայն այդ հարցից հետո խոսել այդ ամենի մասին։ Ուստի դրանից հետո ասում եմ, մնացած ամեն ինչը դեմագոգիա եմ ես համարում դա։ Միայն մեր փրկությունը առաջնահերթ, դա համախմբվելն է բոլոր ռեսուրսներով, բոլոր ջանքերով եւ փորձել ամեն ձև կանխել այդ ազգակործան ծրագիրը, բայց կրկնում եմ, դրա համար պետք է համախմբվել եւ դուրս գալ փողոց պայքարի։ Փողոցով եկած իշխանությունը միայն կարելի է փողոցով հեռացնել։ Տեսեք, հիմա այլևս սահմանում կանգնած զինվորի սպայինն են մեղադրում, որ դիրքը լքում են, հանձնվում են, այլևս գերիների չեն գերեվարվում, Փաշինյանի գերիները հանձնվում են թշնամուն,
Բայց մենք տեսնում ենք, չէ՞, կադրերով ինչպես են թուրքերը, ադրբեջանցիները զբոսնելով գալիս մարսանում մեր դիրքեր եւ փորձում ստորացնել մեր սպային, մեր զինվորին։ Սա ինչ վերաբերմունքի գերիների նկատմամբ։ Սա այն վերաբերմունքն է, որ նորից իշխանությունները սուտ քարոզչություն են տանում, թե զինվորը սահման չի պահում, թե մյուս կողմին եկեք անդրադառնանք, իսկ այդ զինվորին ով է հրաման տալի չկրակելու, այդ զինվորին ով է հրաման տալի ետ նահանջելու, եկեք անդրադառնանք ու տեսնենք հետքերը դեպի ուր են տանում։ Ես վստահ եմ սահմանին կանգնած յուրաքանչյուր զինվոր ոչ մեկ չի ուզում գերի ընկնել ադրբեջանցիների ձեռքին։ Ոչ մեկ չի ուզում, բացի դրանից եկեք մի բան էլ ֆիքսենք մեր համար, որը ես անձամբ բազմաթիվ շփումների արդյունքում նաև ունեմ բազմաթիվ այդպիսի տեղեկություններ, որ սահմանին կանգնած հայ զինվորին չեն տալի բավական չափ այնպիսի սպառազինություն եւ զինամթերք, որով նա կարողանար ինքն իրեն պաշտպանել մեր սահմանը։ Այդ հարցերին պետք է անդրադառնալ։ Պոլիցիլինային ցելոֆոնի տոպրակների մեջ տեսել ենք։ Ես ուզում եմ, որպեսզի մենք հասկանանք մի բան։ Հայաստանում ցավոք սրտի հիմա կա երկու տեսակի ժողովուրդ։ Ժողովուրդ, որոնք ուզում են, որ Ալեն Սիմոնյանը քշի թանկարժեք մեքենա, եւ կա մի ժողովուրդ, որոնք ուզում են Ալեն Սիմոնյանը չքշի թանկարժեք մեքենա, բայց այդ գումարով կահավորեն սահմանը։ Զինվորը լինի ապահով, զինվորը չքնի ցելոֆոնային կամ ինչ-որ պալատկաների տակ։ Խնդրում եմ, հարգելի հայրենակիցներ, հորդորում եմ, եթե դուք եւս այս եւ բազմաթիվ այլ տարբեր հարցեր կան, որոնք իրոք ուրհասական են եւ ծանր են յուրաքանչյուր մտահոգ քաղաքացու համար, դուրս եկեք պայքարի, նաեւ հորդորում եմ, եթե գտնում եք, որ չեք տեսնում ազատագրական շարժման մեջ պայքարի ձեր տեղը, դուրս եկեք ինքներդ, ձեր խմբերով, տարբեր անհնազանդության ակցիաներով, միայն թե դուրս եկեք, որովհետեւ ներկայիս իշխանությունը օգտվում է նրանից տեսնելով, որ չկա միասնություն, թող լինի ցանցային պայքար, թող լինի ապակենտրոն պայքար, բայց միայն պայքար լինի, որպեսզի ներկայիս իշխանությունները, հանձինս ազգային ժողովում սենց տաքուկ նստած ինքայլական падգամավորներին տեսնեն, որ ուշ թե շուտ իրենք հեռանալու են, ավելի լավ է օր առաջ հեռանան, փրկեն գոնե մի, նայեք ինչ եմ ասում, ոչ թե հայրենիք, այլ գոնե մի զինվորի կյանք, որովհետև իրենց ստորագրած յուրաքանչյուր փաստաթղթից հետո միևնույն է նորից զինվոր են մահանում, միևնույն է նորից գերիներ են ունենում, եւ ուրեմն թող օր առաջ բոլորը падգամավորներից բռնած կառավարությունով վերջացրած հեռանան եւ հանգիստ թողնեն Հայաստանի Հանրապետությունը, որպեսզի գոնե մտահոգ եւ կարող մարդիկ փորձեն մի բան շտկել իրենց կատարած սխալներից։ Շնորհակալ եմ, պարոն Մակոսյան, որ մեր հրավերը չմերժեցիք։ Շնորհակալ եմ հրավերի համար։